նախ եւ առաջ հանդիպես Տիրոջ հետ, որ կրակը ծոցումը չկարողանաս պահես, գնաս ու պատմելու բան ունենաս, ասես ես հանդիպել եմ Հիսուսի հետ, արի գնանք ծանոթացնեմ, ես Մեսիայի հետ հանդիպել եմ, ես Քրիստոսին գտել եմ, ես կյանքի իմաստը գտել եմ։ Այնքան հաճելի է Տիրոջ տան մեջ գտնվելը։ Եվ որ Տիրոջ տունը նաև քո տունն է, դա հրաշալի է ուղղակի։ Երբ որ դու քեզ օտար չես զգում, դու քո հոր տունն ես, հոր բնակարանում ես։ Երբ որ Հիսուսը կորած կարծվեց, երբ որ կարծեցին, որ կորել էր, երբ որ պատանի էր, հարցրեցին, ասեցին, ուր էիր, պատասխանեց ասելով, ես իմ հոր տանն եմ։ Շատ ժամանակ ես այս խոսքերը օգտագործում եմ իմ համար, երբ որ շատերը հարցնում են, ասում են, ուր ես չես երևում, ասում եմ, ես միշտ իմ հոր տանն եմ։ Հալելույա, հալելույա, փառք Հիսուս Քրիստոսին։ Եկեք այսօրվա ծառայությունը, խոսքի ծառայությունը սկսենք դավանությունից, միասին դավանություն անենք, հռչակենք ու սպասենք Աստծուց, նա ունի հրաշալի բան այսօր, ինձ ու քեզ համար, ինձ համար էլ, ես էլ սպասումով եմ եկել, Աստված ինձ էլ է օրհնում, ձեզ էլ է օրհնում, կարևոր չի ով է խոսում, ինքն էլ սպասելիք ունի ու օրհնություն է գալիս իր վրա ու իր կյանքի մեջ, ամեն, ամեն, ասեք հետս միասին, ես օրհնում եմ այսօրվա խոսքը, թող լինի ազդեցիկ և արգելքներ քանդող, Աստծուց կենդանի խոսք, կենդանի և զորավոր, ամեն երկսայրի սրից ավելի կտրուկ, և պիտի թափանցի մինչև շունչս, և հոգիս և մարմինս, անգամ ոսկորներս, և պիտի քննի սրտիս մտածումները, և խորհուրդները, Աստված այսօր պիտի ազդի ինձ վրա, և ես էլ աշխարհի վրա պիտի ազդեմ, և այն բաները, որ պիտի լսեմ շատ վկաներով, պիտի հանձնեմ հավատարիմ մարդկանց, որ կարող լինեն ուրիշներին էլ սովորեցնել։ Այսօրվա խոսքով, ես Տեր Հիսուսի հետ հանդիպում պիտի ունենամ, և պետք է լցվեմ նրա հոգով, և նրա անմար սիրով, ես օրհնված ու երջանիկ մարդ եմ, որովհետև ես Աստծո զավակ եմ, հալելույա, փառք Հիսուս Քրիստոսին, ամեն, հալելույա, փառք ես Հայր, Որդի և Սուրբ Հոգի Աստված, այսօր հիասքանչ խոսք ունի Աստված երկնքից մեզ համար, գիտեք, երբ որ փառաբանության մեջ էի, Տիրոջ երեսն էի փնտրում, նոր, դեր այստեղ չբարձացած, այն խոսքը, որ Աստված դրել է իմ սրտում, որի հռչակումը պետք է անեմ ես այսօր քո ու ինձ համար, եկեղեցու համար յուրահատուկ է լինելու, ու այսպես է վերնագրված, երբ հանդիպում ես Հիսուսին, երբ հանդիպում ես Հիսուսին, ու ես ասում եմ, Տեր, մարդիկ երբ որ լսում են, ասում են, բայց ես հանդիպում եմ Հիսուսին, ես աղոթում եմ, ես եկեղեցի եմ գնում, մարդկանց երեսին նայելիս, դա այդ զգացումներն էի ապրում, ու Տերը ցույց էր տալիս, որ երբ որ դու հանդիպում ես Հիսուսին, դու մարդկանց ունես պատմելու բան, դու պատմելու բան ունես, երբ որ հանդիպում ես Տիրոջ հետ, դու պատմելու բան ունես, ասելու բան ունես, այսօր շատերը հարցնելու բաներ շատ ունեն, բայց այն մարդիկ, ովքեր որ հարցնելու բաներ ունեն, երբ որ հանդիպեն Տեր Հիսուսին, պատմելու բաներ կունենան, պատկերացնում ես, հանդիպել ես, գերբնական հանդիպում ես ունեցել Տիրոջ հետ, գնաս ինչ-որ մեկին կտեսնես, կրակը կարողանաս պահես ծոցդ, երբեք, ես մի բան հասկացա նոր, ես երեք չեմ խոսել այս մասին, այն մարդիկ, ովքեր որ հանդիպում են Հիսուսին, նրանք տալու բաներ ունեն, այն մարդիկ, որ հարցումով գալիս են, պրոբլեմներով գալիս են, ասում են, սա այսպես է, նա այնպես է, ինչպես անեմ, խնդիրների մասին են պատմում, հորդառատ խնդիրների մասին են պատմում, իրենց կյանքի հետ վատ անձրևների մասին, դու զգում ես, որ մարդը կարիք ունի Տիրոջ հետ հանդիպման, ուզում ես ծառայությունից հետո նորից ասես,
Դու լսեցիր այսօրվա խոսքը, քեզ հանդիպում անհրաժեշտ, ուրիշ ոչինչ։ Երբ որ դու աղոթում ես, իրապես հանդիպում ես Հիսուսին, թե աղոթում ես մենախոսությամբ, թե սպասում ես ժամանակը երբ ավարտվի, որ դուրս գաս, ամեն ասես դուրս գաս։ Երբ որ գալիս ես եկեղեցի, մենք գիտենք Տիրոջ համար են գալիս, մեր համար են գալիս, իրապես հանդիպում ես Հիսուս Քրիստոսին, թե չէ, թե դատարկել հետ ես գնում։ Մարդիկ կան իրենց երես այդպես էլ չփոխված գնում են, բայց չէ որ նոր մենք երգում ենք այսպես, որ Մովսեսի նման ուզում ենք մենք էլ հանդիպենք քեզ Տեր, որ մեր երեսն էլ փայլատակի, ինչպես որ Մովսեսի երեսը փայլատակեց, երբ որ Տիրոջ հետ հանդիպում էր 40 օր, նա ժամանակ չէր պահել։ Նա հոսում էր այդ հանդիպման մեջ, նա վայելում էր, երբ որ դու վայելում ես, դու չես ասում երբ ժամանակը ավարտվի, դու չես ուզում ժամանակը ավարտվի։ Հետս համաձայն ես։ Մենք այսպես պետք է հանդիպում ունենանք Տիրոջ հետ։ Սա է իսկական քրիստոնեությունը, երբ որ դու պարզապես ընկերոջ նման կամ որդու նման, ինչպես կուզես, հանդիպես նրան։ Մենք մեր խնդիրների համար, եթե հանկարծ ասենք ինչ-որ պաշտոնավոր մեկի հետ պետք է հանդիպում ունենանք, որը շատ հարցերի պատասխան միգուցե ունի մեզ համար, պրոբլեմների պատասխան ունի, դրամ ունի, ինչ-որ պաշտոն ունի, լծակ ունի, մենք կուրախանանք, ասենք, մի 5 խնդիր մտովի արդեն լուծած կհամարենք։ Բայց երբ որ մտածում ենք Տերերի Տիրոջ, գիտեք, նրանք տերեր են կոչվում փոքրատառով, իսկ Տերը մեծատառով Տերն է, ամեն տերերի Տեր սկզբում գրվում է փոքրատառով, հետո մեծատառով։ Տերերի Տեր ու արքաների արքայի հետ եթե հանդիպես, ամեն ինչ լավ կլինի, հիասքանչ կլինի, ամեն։ Մի հետաքրքիր դեպք պատմեմ, Լիբանանում է տեղի ունեցել, գնացի ինչ-որ միտեղ, նստած էինք, ու հանկարծ ինչ-որ մեկը եկավ ու սկսեց մեր կողքը ծխել, ու շատ առատ ծուխ էր, նարգիլե էր ծխում, ինչ-որ այսպիսի բան կա, ու ես չեմ սիրում, երբ որ գալիս են ընտանիքի կողքը, նստում են ու ծխի ամպ է գոյանում այդտեղ, խնդրեցի, ասեցի, կարելի է դու որ այստեղից գնաս, մի քիչ ուրիշ կողմ գնաս, ես ընտանիքի հետ եմ, ջղայնացավ, տաքարյուն էր, հետո հանդարտացրեցի ես իրեն, ու որ տեսա, որ ես հանդարտ մարդն եմ, ու քաղաքավարի եմ խոսում, ինձ ասեց իմ համարը գրի, ես լուրջ մարդու տղա եմ, ես խնդիրներ լուծողի տղա եմ, ես իմ համարը կգրես, որ հանկարծ պրոբլեմ ունենաս, ինձ կասես, ես ինձ Հայաստանում զգացի մի պահ, համարը չգրած, ասեցի իմ համարը գրի, ես լուրջ մարդու զավակ եմ, ասի որ քո հայրը խնդիրներ ունենա, կդիմես ինձ, գիտեք ում նկատի ունեի, իմ հորը որ երկինքն է, հալելույա, ասեց ով է որ հայրդ, ասի Աստված որ երկնքում է բնակվում, շվարած ինձ անայում, ասի բա, փառք Հիսուսին, դա կարող է կատակով հնչում, կարող է մի քիչ ծիծաղելի է, բայց դա իրականություն է, երբ որ այդ մարդիկ պրոբլեմներ են ունենում, գալիս դիմում են, մի անգամ հիվանդանոց մտանք, չէին թողում ներս, երբ որ գնացի մոտիկ ասեցի, որ ես աղոթելու համար եմ եկել, մի անգամից բժիշկը խառնվեց իրար, այն որ իշխանություն ունեցողի պես դրա մոտ կանգնած էր ու չէր թողում ոչ մեկին ներս, ասեց արի, աղոթելու համար ես եկել, արի ուրեմն։ Ու սենց գալիս է իմ հետևից, ես էլ զարմացած սենց նայում եմ, մի քիչ առաջ դու էիր որ չէիր թողում ներս, իմ երեխի համար էլ կաղոթես, դա բժիշկն էր, գիտեք ում էր ուզում դիմեր, ինձ չէ, բժիշկին էր ուզում դիմեր, հալելույա, փառք Հիսուսին, երբ հանդիպես Հիսուսին, շատ հարցերի պատասխան կունենաս, ուրիշների հարցերի պատասխանն էլ կունենաս, ու քո անունը կլինի պատասխան, մարդիկ կփնտրեն քեզ, բայց դու էլ պետք է ոչ թե քո տեղը ցույց տաս, այլ Հիսուսի տեղը ցույց տաս, ասես մի հարցրա ինձ գնա Հիսուսին հարցրա, հանդիպի ու ամեն ինչ լավ կլինի, հիասքանչ կլինի, Տերերի Տեր, արքաների արքա Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ամեն, փառք Տիրոջը, կարող ես ծափարել։ Ես ուզում եմ Աստվածաշնչից մի քանի հերոսներ թվարկեմ, որ մենք նրանց կյանքին նայելով հասկանանք, որ երբ էր, որ փոխվեց նրանց կյանքերը, երբ որ նայում ենք հավատքի հորը Աբրահամին, մի պարզ մարդ էր, նայում ենք նրա կյանքին, հատկանիշներին, բնավորությանը,
Երբեմն էլ զարմանում ենք, ասում ենք, Աբրահամ, դու ոնց կարողացար քո կնոջը 10 ինչ որ մեկին, խապես ասես քույրը տա, ու 10 ինչ որ թագավորի։ Դու տեսնում ես, որ ամեն մարդ մեղավոր է, Աստվածաշունչն էլ է ասում, ամենքը մեղանջեցին, եւ Աստծո փառքից պակասած են։ Ու մենք տեսնում ենք, որ Աբրահամը սովորական մարդ էր, սովորական ասորի մարդ էր, բայց ինչ տեղի ունեցավ։ Հանդիպելով Աստծուն, նրա կյանքը փոխվեց։ Հանդիպելով Աստծուն, նրա էությունը փոխվեց։ Երբ որ մենք տեսնում ենք, Աբրահամը հավատքով դուրս եկավ, գնաց մի այնպիսի տեղ ապրելու, որտեղ ոչ ոք չէր ապրի հաստատ, որովհետև ինչ որ մեկ ավելի լավ տեղ էր ընտրել ապրելու, Ղովտ անունով, նրա եղբոր որդին էր։ Նա էլ ասեց, դու որ կողմը գնաս, ես հակառակը կգնամ, որովհետև ես գանձը գտել եմ արդեն։ Գանձը տարածության եւ աշխարհագրական կողմի մեջ չի, գանձը նրանում է, որ ես գտել եմ մեկին, որի հետ հանդիպել եմ, որը պատրաստ է իմ կյանքը փոխելու, որը եկել է ներկայացել է այն անունով, ասել է, ես եմ Էլ-Շադայ Աստվածը, ես եմ ամենակարող Աստվածը։ Սա բավական է ինձ, որ իմ կյանքը փոխվի։ Հալելույա։ Ու Աբրահամի կյանքը սկսեց փոխվել, բայց նրա կյանքում մի պակաս բան կար, շատ մեծ պակաս էր։ Նա զավակ չուներ։ Աստված նրան խոստացել էր, որ քեզ ազգերի հայր կդարձնեմ, հավատքի հայր կդարձնեմ, բայց գիտեք, նա զավակ չուներ։ Ինչ տեղի ունեցավ։ Աստված երկու հրեշտակների հետ մարմնացած եկավ հանդիպելու Աբրահամին, եւ Աբրահամը հյուրընկալեց, տեսավ, պատվեց Աստծուն։ Ու նրա կյանքի հետ բացը լրացավ։ Ես չեմ խոսում մանրամասնության մասին, դուք պատմությունը լավ գիտեք, որ սկզբում Իսմայելը ծնվեց, հետո Իսահակը ծնվեց, բայց ծնվեց այդ խոստմունքի որդին, որ հետո Աստված պետք է գար ու ներկայանար Մովսեսին ասելով. ես եմ Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածը։ Հալելույա, օրհնյալ է նա։ Երբ որ հանդիպես, քո կյանքում էլ ինչ որ մի բան կկատարվի։ Մեր Աստված այդպիսին է, մեր Աստված փոխում է մեր կյանքերը, մեր իրավիճակները։ Իմ եղբայրը այստեղ լավ ասեց, երբ որ Մարիամը գնաց փնտրելու, նա գտավ Տիրոջը, նրա կյանքը փոխվեց։ Նա գնաց հոգ տանելու ու Տերը նրան այցելեց։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Ում կյանքն էլ ուսումնասիրենք։ Մովսեսի կյանքին նայենք։ Ծնվեց հալածանքի մեջ։ Նրան հազիվ փրկեցին, Փարավոնի տանը սկսեց մեծանալ, բայց մի տղա տաքարյուն, որ երբ որ տեսավ իր հայրենակցին չարչարում են, լավ բան ուզեց անել, բայց սպանեց Եգիպտացուն։ Մարդասպան դառավ։ Գիտեք, մարդասպանը կամ գիտակցված է, կամ անգիտակցաբար է լինում, բայց դարձավ, չէ՞ մարդասպան Մովսեսը։ Դարձավ մարդասպան, բայց հանդիպեց Տիրոջ հետ։ Երբ որ փախավ Եգիպտացիներից, հանդիպեց Տիրոջ հետ, նրա ուշադրությունը գրավեց վառվող մորենին ու նրան Տերը այցելեց, նա հանդիպում ունեցավ, ճաշակեց Տիրոջ քաղաքությունը, ծանոթացավ Տիրոջ հետ, հարցրեց, ով ես դու։ Տերն էլ ներկայացավ, ծանոթացավ Աստծու հետ ու դրանից հետո նրա կյանքը փոխվեց։ Երբ որ նայում ենք հետո Եբրայեցիների մեջ ասում է, նա Փարավոնի պալատը արհամարելով, իմ բառերով եմ ասում, նա ավելի արժանի համարեց, որ չարչարվի Քրիստոսի չարչարանակից լինի անապատների մեջ, մարդկանց տրտունջները տանի, քան թե պալատի մեջ պալատական ժառանգակից լինի։ Գիտես, կարող էլ թագաժառանգել լիներ, ես չգիտեմ, բայց հաստատ պալատի մեջ ապրել կարող էր, թագավորական կյանքով կարող էր ապրել, բայց նա ընտրեց անապատը։ Տիրոջ հետ էր հանդիպել, հասկացել էր կյանքի իմաստը։ Երբ որ մարդիկ փնտրտուքի մեջ են ու անընդհատ փնտրում են, ասում են, այս բանին հասնեմ, ամեն ինչ լավ կլինի։ Հասնում են ու զգում են ինչ որ մի բան այն չէ։ Գիտեք ինչու, որովհետև ոչ մի բան չի կարող փոխարինել Տիրոջը։ Մենք Տիրոջ հետ հանդիպումով մեր կյանքը պետք է ավարտենք։ Ամեն, ու այդ ավարտն էլ չի լինի լրիվ ավարտ, այլ իսկական նրա հետ բնակվել կլինի հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Նայում ենք Դավիթի կյանքին։ Մեկը, որին իր հայրը սեփական հայրն էր մոռացել նույնիսկ։ Սամուելին Տերն ասում է, գնա Հեսեի որդիներից մեկին ինձ համար թագավոր օծի։ Գնում է բոլորին շարում է հայրը, բոլոր զավակները, մեկը մյուսից գեղեցիկ, բայց Աստված Սամուելին ներսում ասում է, անարգեցի, սրանք չեն։ Ասում է, էլ չունես երեխա, ասում է, հա, մեկն էլ կա։
Ես լորեցու բարբարով եմ կարողանում ես բանը ասեմ, հա, մեկն էլ կա հանդմնա, Դավիթ է անունը, ու մեկ էլ Դավիթը գալիս է, ու Աստված ասում է սա է իմ ընտրյալը, բայց դրանից առաջ էր արդեն Տերը հանդիպել, օծել էր նրան, Տիրոջ սրտում Դավիթը կար, հանդիպում Տիրոջ հետ և ամեն ինչ կփոխվի, հովիվը դարձավ թագավոր, հանդիպում Տիրոջ հետ և գողիաթները կդառնան լավ թիրախներ, մեր կյանքում պրոբլեմներ այնքան մեծ են, մենք պատմելու լավ ունակություն ունենք, տաղանդ ունենք, գալիս ենք, այնպես գեղարվեստորեն ենք նկարագրում մեր պրոբլեմները, որ արդեն դիմացին է պետք է ասի, լավ ֆիլմ է, լավ սցենար է, ու լուծում չկա, բայց երբ որ հանդիպենք Տիրոջ հետ, ինչպես որ Դավիթն էր հանդիպել Տիրոջ հետ, Գողիաթին տեսնելով չմտածեց, որ ինչ հսկա է, մտածեց ինչ հարմար թիրախ է։ Երբ որ քո կյանքում կան պրոբլեմներ, դու չես նայի այդ պրոբլեմների տակ չես կքի, այլ կնայես կասես ինչ լավ թիրախներ են, որ լավ դիպուկար լինեմ։ Ու այս պրոբլեմները լուծեմ ու հաղթող կոչվեմ։ Մեկը կա ավելի լավ ասի ամեն, որ կուզի հանդիպի Հիսուս Քրիստոսի հետ և կուզի այս զորությունը ունենա, ամեն, ինչպես որ Դավիթը ունեցավ այդ զորությունը, դու ունես այդ զորությունը, քո ներսում է Սուրբ Հոգին, ամեն, ամեն, փառք Տիրոջը, եկեք մի տեղ բացենք կարդանք, Հովհաննես ավետարանից, առաջին գլուխից, 35-րդ խոսքից սկսած, Հովհաննես 1, 35-ից 51, հետևյալ օրը դարձյալ կանգնած էր Հովհաննեսը և նրա աշակերտներից երկուսը։ Եվ մտիկ տվեց Հիսուսին, որ ման էր գալիս և ասեց, ահա Աստծո գառը։ Եվ այն երկու աշակերտները լսեցին նրանից, որ խոսում էր և գնացին Հիսուսի ետևից։ Հիսուսն էլ դարձավ նրանց տեսավ, որ գնում էին իր ետևից և ասեց նրանց, ինչ եք ուզում։ Նրանք ասեցին նրան, Ռաբբի, որ թարգմանված ասվում է վարդապետ, որտեղ ես կենում։ Նրանց ասեց, եկեք և տեսեք։ Եկան և տեսան, թե որտեղ էր կենում, և այն օրը նրա հետ մնացին, ժամն էլ 10-ի մոտ էր, Անդրեասը, Սիմոն Պետրոսի եղբայրը, այն երկուսից մեկն էր, որ Հովհաննեսից լսեցին և նրա ետևից գնացին, սկզբում Հովհաննես Մկրտչի ետևից, Անդրեասը Սիմոն Պետրոսի եղբայրը, մենք Պետրոսին շատ լավ գիտենք, որպես եկեղեցի շատ լավ գիտենք, ճիշտ է, նրա մասին պատմությունները անգիր գիտենք, բայց Անդրեասի մասին մենք չենք խոսում։ Բայց Անդրեասը ճակատագրական դեր ունեցավ իր եղբայր Պետրոսի կյանքում։ Առաջինը նա հանդիպեց Հիսուս Քրիստոսին։ Նա հանդիպեց ու ծանոթացրեց։ Հիմա կկարդանք այստեղ, տեսեք։ Սա առաջ գտնում է իր Սիմոն եղբորն ու ասում նրան. Մեսիան գտել ենք, որ թարգմանվում է Քրիստոս։ Տեսակ։ Հզոր քայլ է կատարում Անդրեասը, մենք ուղղակի ուշադրության չենք արժանացնում այս պահը, որ կարելի է ծանոթացնել Հիսուս Քրիստոսի հետ ու Պետրոս ծնել։ Մենք հետո ենք Պետրոսի կյանքում տեսնում ենք ինչեր տեղի ունեցավ եւ Աստված ոնց փառավորվեց Պետրոսի կյանքում, բայց եթե Անդրեասը չծանոթացներ, ուղերձ ընդունում ենք մեր ներսում, որ մենք էլ Հիսուս Քրիստոսի հետ ծանոթացնենք ինչ որ մեկին ու հետո այդ մեկը կարող է ճակերտավոր Պետրոս լինել։ Բայց դու պետք է նախ եւ առաջ հանդիպես Տիրոջ հետ, որ կրակը ծոցումը չկարողանաս պահես, գնաս ու պատմելու բան ունենաս, ասես, ես հանդիպել եմ Հիսուսի հետ, արի գնանք ծանոթացնեմ, ես Մեսիայի հետ հանդիպել եմ, ես Քրիստոսին գտել եմ, ես կյանքի իմաստը գտել եմ։ Ամեն։ Բոլոր Անդրեասներն ասեցին ամեն։ Որ դու գնաս ու Պետրոս գտնես, ու ասես, Քրիստոսին գտել եմ, ուզում եմ ծանոթացնեմ։ Եկեք շարունակենք։ Երբ բերեց Հիսուսի մոտ նրան, Պետրոսին, Հիսուսն էլ նրան մտիկ տվավ և ասեց, դու Սիմոնն ես, Հովնանի որդին, դու պիտի կոչվես Կեփաս, որ թարգմանվում է Պետրոս, ժայռի կտոր, հունարեն ժայռ թարգմանվում է այսպես, Պետրա, Պետրոս ժայռի կտոր, և մենք գիտենք Տիրոջ խոսքից, որ Պետրոս, այսինքն ժայռի կտոր, իսկ Պետրա ժայռ, Հիսուսն է միակ ժայռը, ինչ եղավ այստեղ, երբ որ հանդիպեց Պետրոսը Հիսուս Քրիստոսի հետ, Սիմոնը երբ որ Հիսուս Քրիստոսի հետ հանդիպեց, ինչ տեղի ունեցավ,
դարձավ նրա կտորը։ Լսում ես թե չէ։ Դարձավ նրա կտորը։ Սիմոնը հանդիպելով Հիսուս Քրիստոսին դարձավ Պետրոս ժայռի կտորը։ Հիսուս ժայռի Պետրոս կտորը։ Ամեն։ Կուզես այդպիսի հանդիպում ունենաս։ Սիրելիներ, այսօր այն օրն է, որ մենք հոգով լցված այստեղ հանդիպում ենք ունենալու Տիրոջ հետ եւ մենք չենք մնալու նույնը։ Աստված ինչ որ մի բան է անելու մեզ հետ։ Սա Տիրոջ ընտանիքն է։ Դուք Տիրոջ զավակներն եք, ես Տիրոջ զավակն եմ, Աստված ինչ որ մի հրաշալի բան ունի անելու։ Մենք միասին վերջը աղոթելու ենք։ Տերը յուրահատուկ ձևով ցանկություն ունի քո հետ անձնական հանդիպում ունենալու։ Ու Տիրոջ փառքը կլցվի քեզ վրա։ Հետևյալ օրը կամեցավ Հիսուսը դուրս գնալ Գալիլեա եւ գտնում է Փիլիպոսին եւ ասում նրան. «Իմ ետևից եք»։ Փիլիպոսն էլ Բեթսայդայից էր, Անդրեասի եւ Պետրոսի քաղաքից։ Փիլիպոսն էլ գտնում է Նաթանայելին, տեսեք, մեկը մյուսին են գտնում, տեսեք։ Փիլիպոսն էլ գտնում է Նաթանայելին եւ ասում նրան. «Նա, որի մասին Մովսեսը գրքում գրեց եւ մարգարեներն էլ գտանք Հովսեփի որդի Հիսուսն է Նազարեթից»։ Եվ Նաթանայելը նրան ասեց. «Կարելի է որ Նազարեթից մի բարի բան լինի»։ Փիլիպոսը նրան ասեց. «Եկ եւ տես»։ Ինչքան նման է մերձավոր արևելքի մշակույթը, չէ՞, մեր հայերի մշակույթը, որ լսում ենք ինչ որ մի տեղից մարդ կա ու մենք կարծիք ունենք ինչ որ այդ տեղի հետ, աշխարհագրական տեղի հետ, ինչի Աբարանից կամ ինչի Սիսյանից, ինչի էսիշ տեղից։ Մենք գիտենք, չէ, այնտեղի բնավորությունները գիտենք, ոնց է լինում, ինչ է լինում, մենք զարմանում ենք։ Այստեղ էլ փաստորեն Նազարեթը հայտնի էր ինչ որ վատ բաներով, ասում է Նազարեթից ինչ որ մի բարի բան կա։ Բայց մի հետաքրքիր պատասխան է տալիս։ Ամենալավ պատասխանն է տալիս։ Փիլիպոսը նրան ասեց. «Եկ եւ տես»։ Սրանից լավ պատասխան, արի եւ կապացուցվես։ Հալելույա։ Հիսուսը տեսավ Նաթանայելին իր մոտ գալիս եւ ասեց նրան. «Ահա ճիշտ իսրայելեցի, որի մեջ նենգություն չկա»։ Մի անգամից տեսավ։ Մի անգամից ճանաչեց իր ներսը, ասեց ճիշտ իսրայելացի, որի մեջ նենգություն չկա։ Նաթանայելն ասում է նրան. «Ինչ տեղից ես ճանաչում ինձ»։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան. «Փիլիպոսը դեռ քեզ չկանչած, քեզ տեսա որ թզենու տակն էիր»։ Նաթանայելը պատասխանեց եւ ասեց. «Ռաբբի, դու Աստծո որդին ես»։ Դու Աստծո որդին ես, ճանաչեց։ Դու ես Իսրայելի թագավորը։ Միթե հրաշալի չի։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց նրան. «Որովհետեւ ես ասեցի քեզ, թե թզենու տակ տեսա քեզ, հավատում ես, սրանից ել ավելի մեծ բաներ կտեսնես»։ Եվ նրան ասեց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, այսուհետև կտեսնեք երկինքը բացված եւ Աստծո հրեշտակներին մարդու որդու վրա ելնելիս եւ իջնելիս»։ Միթե հրաշալի չի։ Սիրելիներ, ուզում եմ հարց տամ, երբ որ դուք կարդում եք ավետարանը, Նաթանայել անունով Հիսուսի աշակերտ, տեսել եք աշակերտների մեջ, Ղուկասի ավետարանը բացեք, կարդացեք, Մատթեոսը բացեք, կարդացեք։ Նաթանայելին հանդիպել եք։ Ո՞վ է Նաթանայելը։ Դուք գիտեք ում հետ են նույնականացնում, որ մեր հայոց պատմության վրա հզոր ազդեցություն ունի։ Նաթանայելը նույն Բարդուղի Մեոսն է։ Կարող եք պատկերացնել, որ մեկն հանդիպում է Տիրոջ հետ, Տերը փոխում է նրա անունը։ Տերը փոխում է նրա անունը։ Չգիտեմ ինչ անունով ես դու։ Քո բնավորության անվան մասին է խոսքը։ Բայց երբ որ դու հանդիպում ես Տիրոջ հետ, Տերը կարող է փոխի քո անունը։ Երբ որ դու նախանձ ես, օրինակ նախանձի բնավորություն ունի, շատ ես նախանձում, Տերը կարող է քեզ հրաշալի բարեկամ դարձնի, բարին կամեցող դարձնի, բոլորի համար։ Բավական է, որ դու հանդիպես Տիրոջ հետ, դու նույնը չես մնա։ Այստեղ տեսնում ենք հանդիպումներ, Սիմոնը դարձավ Պետրոս, Նաթանայել, Բարդուղիմեոս, ուրիշ տեղեր տեսնում ենք նախանձահույս, Տերը այդ բնավորություն ունի, որ անունները փոխում է։ Ու մենք նույնպես մեր կյանքի հատկանիշ անունները պետք է փոխենք, երբ որ հանդիպում ենք մի անվան հետ, Հիսուս Քրիստոս անվան հետ։ Եթե հետս համաձայն ես, ասա ամեն։ Փառք Տիրոջը։
Նույնպես Պետրոսին երբ որ տեսնում ենք ինչպիսի մեկն էր, նա ամբիցիաներ ունեցող մեկն էր, բայց տատանվող մեկն էր։ Նա կարողացավ ուրանալ Տիրոջը։ Բայց գիտեք, ինչն էր զավեշտալի, ինչն էր հետաքրքրական, որ Պետրոսը 3 տարի քայլում էր Հիսուս Քրիստոսի հետ։ Այո, Տերը փոխեց վերջաբանը տեսնելով։ 3 տարի քայլում էր Հիսուս Քրիստոսի հետ, բայց չէր հանդիպել Հիսուս Քրիստոսին։ Հանդիպելով չէր հանդիպել։ Մեզնից շատերը կարող են ինչ-որ դիրք մատնանշել, ասելով, որ մենք ավակներ ենք, մենք հովիվներ ենք, մենք ծառայողներ ենք, բայց տեսնում ես նրանց կյանքում ինչ-որ մի բան, որը որ ցույց է տալիս, որ նրանք իսկապես չեն հանդիպել Տիրոջ հետ։ Եթե հանդիպում ունենային, այդպես չէր լինի։ Հա, 3 տարի քայլում էր Տիրոջ հետ, բայց հանդիպել էր իրապես Տիրոջը։ Նա ուղղակի մի պահ ճաշակել էր, բայց լիարժեք չէր հանդիպելու։ Ես կարծում եմ, իմ անձնական կարծիքն է, որ նա հանդիպեց Տիրոջ հետ, երբ որ Տիրոջը տեսավ ու գցվեց ջրի մեջ։ Հանդիպեց ու այդ ժամանակ իհարկե ամաչելով իր ուրանալու համար, երբ որ Հիսուս Քրիստոսը եկավ, 3 հարց տվեց, 3-ն էլ նույնը։ Սիրում ես ինձ, Սիմոն Հովնանի որդի, չասեց Պետրոս, հին անունն էր ասում։ Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Սիմոն Հովնանի որդի, սիրում ես ինձ։ Ես մի անգամ մեր Լիբանանում մեր տղամարդկանց ծառայության ժամանակ հարցեցի, ասեցի, սիրում եք Հիսուսին։ Ինչ որ մեկը խիստ նեղացավ ինձանից, ասեց անիմաստ հարցեր ես տալի, եկել ես ինչ ես հարցնում։ Ոնց թե սիրում ես Հիսուսին։ Ու ես ինձ շատ վատ զգացի։ Հետո ասեցի, իսկ ի՞նչ է նշանակում սիրել Հիսուսին։ Ասեցի, սիրել Հիսուսին նշանակում է հենց իր խոսքը մեջ բերեցի, ուղղակիորեն ասեցի, Հիսուսն ասեց, եթե դու ինձ սիրում ես, իմ պատվիրանները պահիր։ Ամեն։ Ես տեսա, որ այդ մարդը լռեց, որովհետև իմացա, որ այդքան էլ չի կարողանում պահել Տիրոջ պատվիրանները։ Ու այստեղ Տերը Պետրոսին հարցնում է, սիրում ես ինձ, նեղվեց Պետրոսը վերջում, ասեց, Տեր դու ամեն բան գիտես։ Ու հետո Հիսուս Քրիստոսը տեսնելով Պետրոսի ապագան, ասեց, կարածեցնես իմ գառնուկներին։ Հովիվ նշանակեց Պետրոսին, հենց այստեղ։ Միթե հրաշալի չի։ Տեսեք, ուրացողը դարձավ Հիսուս Քրիստոսի գործի շարունակողը։ Տերը ասեց, ես եմ բարի հովիվը եւ հովիվ վերակացու նշանակեց Պետրոսին ու մենք գործ կառակելոցը տեսնում ենք ինչեր էր կատարվում Պետրոսի հետ։ Մարդիկ մտածում էին Հիսուս Քրիստոսը չի մահացել։ Մեկ հոգու սպանեցինք, ինչ որ շատ մարդիկ են արդեն Հիսուս Քրիստոսներ են պտտվում այս աշխարհի մեջ։ Աշխարհը տակն ու վրա անողներ են։ Չնայած որ նրանց աղանդավորներ էին անվանում, Հիսուս Քրիստոսի Նազովրեցու աղանդից էին, բայց աշխարհն էին տակն ու վրա անում։ Գիտեք ինչպես էին տակն ու վրա անում։ Դևերը մարդկանց մեջից դուրս էին գալիս։ Մեռելները կենթանանում էին, հիվանդները բժշկվում էին, կաղերը վազում էին, կույրերը տեսնում էին, այն ամեն ինչ որ Հիսուս Քրիստոսի հետ կատարվեց, կատարվում էր արդեն աշակերտների հետ, Պետրոսից սկսած, Հովանեսը, Պետրոսը ման էին գալիս։ Քրիստոսի ճշմարիտ գործը շարունակելու, ինչ տեղի ունեցավ, հանդիպում Հիսուս Քրիստոսի հետ։ Կուզես քեզ հետ լինի։ Փափագ ունես Հիսուս Քրիստոսի հետ հանդիպելու։ Հենց այսօր այն օրն է, որ դու սկիզբ կդնես այդ հանդիպման, ու սա միայն չի լինի այսօր, սա կլինի արդեն բնավորություն, սա կլինի արդեն ավանդույթ, որ դու Տիրոջ հետ անընդհատ հանդիպում ունենաս։ Ամեն։ Հալելույա։ Նաթանայելը դարձավ հայ ժողովրդի մեջ քրիստոնեությունը բերող առաքյալը, Բարդուղիմեոսը, ու հետո մենք հայերս շատ դաժանաբար սպանեցինք, բայց նա սիրով եկավ եւ իր կյանքը դրեց իր ընկեր Թաթևոսի հետ միասին։ Կյանքի իմաստն էր հասկացել, որ Հիսուս Քրիստոսն է։ Մենք շատ լավ գիտենք Սողոսին, որ Պողոս դարձավ, մի հանդիպում Հիսուս Քրիստոսի հետ։ Այդքան էլ բարեացակամ հանդիպում չէր, ես ձեզ ասեմ։ Ձիով գնում ես հանկարծ ձիու վրայից, ընկնում ես եւ կուրանում ես։ Բարեացակամ հանդիպում էր, լավ ընդունելություն էր, թե չէ։ Դամասկոսի ճանապարհին, բայց վերջը լավ լինի, չէ։ Սողոսը հանդիպեց, ուզում էր հալածել։
հալածել քրիստոնյաներին կապել եւ տանել ու մատնել մահվան, բայց ինչ տեղի ունեցավ, հանդիպեց Հիսուս Քրիստոսի հետ։ Մի անգամից հետաքրքիր է, ոչ բարյացակամ հանդիպման, ես իհարկե հետաքրքիր ձևով եմ ասում, այդ հանդիպման ժամանակ Պողոսի կյանքը փոխվեց եւ Պողոս առաջին հարցը տվեց. ինչ ես ուզում որ քո համար անեմ։ Մենք որ այդ տերերին, փոքրատարով, պաշտոնավորներին տեսնենք, մենք չենք գնա ու ասենք, ինչ ես ուզում որ քո համար անեմ։ Մենք ասում ենք, ինչ կարաս անես ինձ համար։ Չէ՞։ Հիսուսը ներկա լինի քո սենյակում, երևի ինչ ունես, մանկությունից տանջող հարցեր դնես դեմը կասես, Տեր ջան, հազիվ քեզ տեսել եմ։ Բա մի ես հարցին էլ պատասխանի, այն հարցին էլ պատասխանի, բա այն մինը։ Բայց մենք պետք է դառնանք օրհնություն, երբ որ հանդիպում ենք Հիսուսին։ Հարցնենք, Տեր ինչ ես ուզում անես, որովհետև հետաքրքիր բան կա։ Գործ կառաքելություն մի խոսք կա գրված, ասում է, Տեր Հիսուսն ասեց, տալն ավելի երանելի է, քան վերցնելը։ Բոլոր 4 ավետարանների մեջ փնտրել եմ, եթե կուզեք ինձ օգնեք, փնտրել եմ այդ խոսքը չեմ գտել։ Բայց Տերը ասել էր այդ խոսքը։ Ավետարանիչները չեն իշատակում այս խոսքը։ Փաստորեն տալն ավելի երանելի է, հենց որ հանդիպում ես Հիսուս Քրիստոսին, դու դառնում ես նրա նման տվող։ Ոչ թե միայն ուզող, տուր, ինձ։ Տվողն է հարուստ։ Եվ բոլոր հարուստները ասեն ամեն։ Հալելույա։ Սարան, Աբրահամի կինը, ամուլ արդեն ծերացել էր, հավատքել չունեին, առանց հույսի։ Ասում են նա չէր կարողանում երեխա ուներ, բայց երբ որ նույնիսկ միջնորդությամբ անմիջապես Տերը Սարային չայցելեց, բայց նրա ամուսնուն այցելեց, մի քիչ առաջ խոսում էինք Աբրահամին ու ասեց, որ դու երեխա ես ունենալու։ Սարան ծիծաղեց, չընդունեց, Տերը ասեց կինը ծիծաղեց, Սարան ասեց չծիծաղեցի, ասեց ծիծաղեց։ Բայց եւ այնպես այս ամենից հետո Սարան երեխա ունեցավ, մեր քիչ առաջ հիշատակած Իսահակին, որ Աստված անունն էլ ծիծաղ։ Մերձավոր արևելքում այս անունները լուրջ նշանակություններ ունեն։ Մերձավոր արևելքում օրինակ արաբերենի մեջ, եբրայերենի մեջ մի ձայնավոր փոխես ընդհանրապես ուրիշ իմաստ կստանա։ Իսահակ նշանակում է ծիծաղ։ Բայց եւ այնպես Աստված գալիս ասում է ես եմ Աբրահամի, ազգերի հոր, ծիծաղի ու խաբեբայի Աստվածը։ Ես թարգմանություններ ասեցի։ Աբրահամի, Իսահակի ու Հակոբի Աստվածը, բայց Հակոբի անունն էլ փոխեց։ Հակոբը հանդիպում Տիրոջ հետ, ասեց մինչև ինձ չօրհնես, քեզ բաց չեմ թողնի։ Շատերը գալիս են ու ասում են ինձ համար մի հատ կաղոթես, մտածում են երևի ինչ որ գերբնական ինչ որ մի հատ խոսք ասենք ու կլինի, դա էլ կլինի, բայց մեկ ներսից այն խոսքն է գալիս։ Ես ոչ մի բան չունեմ քո կյանքում անելու։ Ընդամենը մի խորհուրդ, գնա եւ հանդիպիր Տիրոջ հետ։ Գնա քո ներսի սենյակում, Աստծո հետ հանդիպիր, ասա Տեր, մինչև ինձ չօրհնես, քեզ բաց չեմ թողնի։ Մինչև ինձ չօրհնես, քեզ բաց չեմ թողնի։ Հակոբը նույնպես վարվեց, խորամանկ էր անունը։ Բայց Աստված ինչ փոխեց։ Իսրայել Աստծո հետ մարտնչող եւ հաղթող։ Աստված էլի հետ մարտնչող եւ հաղթող, կուզես այդպիսի հաղթող լինես, որ երբ որ հանդիպես Տիրոջ հետ, այնպիսի հանդիպում ունենաս, որ Աստված ինքը քեզ ասի դու ինձ հաղթեցիր։ Կարդացեք Աստվածաշունչը։ Աստված փոխեց, խորամանկին դարձրեց Աստծո հետ պատերազմով եւ հաղթող։ Կխնդրեմ, որ քույրիկս գաստեղ նվագի։ Ես ուզում եմ ձեզ հարց տամ։ Մի անձի մասին, մի աստվածաշնչյան հերոսի մասին, երեք էլ հարցրեցի։ Ովքեր որ երեք եղել են կիմանան, բայց թող չասեմ։ Օսեսին ով է ճանաչում։ Օսես, Մովսես չէ, Օսես։ Երեք այստեղից գուշակեցին, այս թաղից գուշակեցին։ Ով է ճանաչում Օսեսին։ Էլ էս թաղը։ Այս թաղի վրա լուրջ օծություն կա։ Ճիշտ է, Հեսուն է։ Ինչ տեղի ունեցավ։ Օսես դարձավ Հեսու։ Եկեք ասեմ, Հեսու ոնց կլինի եբրայերեն։ Եշուա։ Նույն անունն է ինչ որ Հիսուսի անունը։
Օսեսի անունը փոխվելով մարգարեություն եղավ, թե ով է լինելու Հիսուսը եւ ինչ անելու։ Նույնիսկ քայլերն են նման։ Օսեսը Եշուան Աստծո ժողովրդի մտցրեց խոստումի երկիր, կաթ ու մեղր բխող երկիր։ Հիսուսը Եշուան Աստծո ժողովրդին մտցրեց եւ շարունակում է մտցնել երկնային խոստման երկիր։ Հալելույա։ Փառք Տերերի Տիրոջը։ Ամեն։ Բարձր ծափարեք մեր Տիրոջը։ Հալելույա։ Բայց ով էր Օսեսը։ Օսեսը իր առաջնորդի, իր ղեկավարի, իր հովվի հետ, երբ որ գնաց Մովսեսը սարի վրա Տիրոջ հետ հանդիպելու, քանի օր մնաց ներքևը սպասելու։ Կատակով ասում եմ, այդպես չէր, որ ինչ որ սոցիալական ցանցից օգտվելով, WhatsApp-ով, ինչ որ բանով Մովսեսը գրեց, ոտդ կախքսի Օսես ջան։ Այդտեղ մնա հլը, ես երկարա ոնց որ տևում իմ հանդիպումը Աստծու հետ։ Նա մխրճվեց, մկրտվեց Աստծու հետ հանդիպման Մովսեսը։ Ես հավատում եմ, որ Օսեսն էլ սարի տակը ինքն էր հանդիպել Տիրոջը, թե չէ 40 օր միայն սպասել։ Կսպասես 40 օր։ Առանց տեղեկացվելու։ Մեր եկեղեցում մի եղբայր է եկել, գրեթե նորահավատ է, 2 տարի արդեն անցել։ Ժամացույցը հանում դնում է, ասում է ժամացույցը իշխանություն չունի ինձ վրա, որ ես աղոթքի ժամանակ հանգարց նայեմ ժամացույցին։ Ինչ է ժամացույցը, որ իշխի ինձ վրա։ Ես իմ Տիրոջ հետ եկել եմ հանդիպման, ես չեմ սպասի երբ է վերջանալու։ Մի օր տեսա, արդեն ինչ որ մեկին էլ էր այդ նույն բնավորությունը սրսկում, մենակ ինքը չէր հանդիպել Տիրոջ հետ, այլ ուրիշին էլ էր բերել 5-6 օր ընդհանրապես ոչ հաց կերան, ոչ ջուր խմեցին։ Մնացին գրասենյակում, այդ սենյակում մնացին ու աղոթք էին բարձրացնում Տիրոջը, հանդիպում էին ունենում Տիրոջ հետ։ Վերջերս եկավ Հայաստան։ Մարդիկ գալիս են Հայաստան, ուզում են տարբեր բարիքներից, բնությունից, սխալ բան չի, բայց ինքը գիտեք առաջի բանը ինչ ասեց։ Եկել եմ Տիրոջս հետ, գիտեմ, հանդիպում եմ ունենալու ստեղ։ Գնացի որ բարևեմ, արդեն աղոթքի մեջ էր մտել, չկարողացա տեսնեմ։ Մի ժամ, 2 ժամ սպասեցի, հետո նոր եկավ։ Վայ, հովիվ ջան։ Ասի ուր էր, ընդեղ էր, քո պապայի տանն էր էլի։ Ես հավատում եմ, մենք վերցնում ենք այս ամեն ինչ որ հիմա խոսվում, ամեն։ Օսեսը Հեսու դարձավ։ Ավազակը խաչի վրա հանդիպեց Հիսուսին եւ նրա հետ ժառանգակից դարձավ։ 2 ավազակներն էլ հանդիպել էին Հիսուսին, աջից ու ձախից։ Հանդիպել էին, չէ՞։ Մեկը ոնց էր հանդիպել, մյուսը ոնց։ Մեկը ասում էր. «Դե եթե Աստծո որդի ես, դու էլի չի, մեզ էլի չացրա»։ Իսկ մյուսը խոնարհաբար ասեց ինձ էլ կհիշես, ասեց հենց այսօր ինձ այդ դրախտում կլինես։ Հանդիպեց Հիսուսին։ Մեզանից շատերն են ճակերտավոր հանդիպում Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ այդպես էլ հարցական հայացքներով իրանց կյանքը շարունակում։ Ախ, եթե գոնե մի անգամ հանդիպես իրապես ճշմարտապես Հիսուսին, հարցական հայացքդ կլցվի ժպիտով ու կրակով, փառքով ու կյանքդ կապրես փառահեղ կերպով։ Ամեն։ Եսայան։ Երբ որ մենք կարդում ենք Եսայա մարգարեությունը 6 գլուխ կարդում ենք, Եսայան ասում է վայ նրան, վայ սրան, վայ նրան, որ սենց անում, վայ նրան, որ նենց անում։ 6 գլուխ անցնում է վայ, վայ, վայ սրան, վայ նրան, հենց Աստծո հետ հանդիպում ասում է վայ ինձ։ Մեզանից շատերը նույնն են։ Ինձ հետ էլ է տեղի ունեցել։ Ասել են վայ, վայ, տեսար այս մարդը, հոգևոր վիճակ տեսար, լրիվ ընկել է, այդ մարդը լրիվ ցնդել է, սուրա գնում է, ինչ է լինում, հենց գալիս եմ Աստծո հետ հանդիպման, Աստված ասում է վայ քեզ։
Արդեն գերանը հայտնվել քո աչքում։ Երբ որ ուրիշներին ես վայ ասում, մի հատ հանդիպես, Տերը այդ մեծ գերանը քո աչքից հանգիստ կհանի, իսկ դու ուրիշների աչքերի շուղերն ես մատնանշում։ Աստվածաշնչից դուրս գանք, մերօրյա կարելի ասել, մերօրյա հերոսներից մեկին եմ ուզում հիշատակեմ, Սմիթ Վիգլսվորդին, մի օր գնացի մի արաբ հովիվի մոտ, տեսա իր սեղանի վրա մի ինչ-որ արձան էր դրած, ասեցի, այս արձանը ում արձանն է, ասես չես ճանաչում, Սմիթ Վիգլսվորդի արձանն եմ դրել սեղանիս, ուզում եմ հիշեմ իրեն, թե ինքը ոնց էր ապրել, գիտեք ով ա եղել ինքը, անտառաճանաչ կոյուղիներ մաքրող մեկը, բայց իր կնոջ սիրո, հնազանդության, Աստծու քաղցրության, իհարկե Սուրբ Հոգին ամեն ինչ անում, նա դարձավ այնպիսի մի օծյալ, որ քանի հատ, տասնյակ մեռելներ հարություն տվեց, գիտեք ինչ էր նա անում, նա իր կյանքը անցկացնում էր հանդիպման մեջ, այն ժամանակ, երբ որ Լեստեր Սամրալ անունով նորից օծյալ հզոր մարդ, որ մեր հովիվն էլ անձամբ ճանաչել է նրան, գալիս է Սմիթ Վիգլսվորդի մոտ, ձեռքը թերթ ա լինում, դարպասի մոտ Սմիթ Վիգլսվորդը նկատում է, որ նրա ձեռքին թերթ կա, այդ թերթը գիտեք ինչն է, այժմյան Facebook-ն է, մյուս բոլոր սոցիալական ցանցերը, որից մենք ուզում ենք նորություններ իմանանք, թե երբ է մեր կյանքերը փոխվելու, նորություններին ենք հետևում, ուշով, մանրամասնությունով հետևում ենք, թե ինչ մի օրենք փոխվեց մեր երկրում, որ այդ օրենքի համաձայն Աստված մեզ կկարողանա օգնի, դե կներեք էլի, Աստծո ձեռքը չի կարճացել, որ մտածի ինչ-որ օրենքի միջոցով քեզ օրհնի, դու անապատի մեջ էլ օրհնված կլինես, Աբրահամը ընտրեց Մամբրեի կաղնիները, հետո այդ երկիրը դարձավ կաթ ու մեղր բխող երկիր, ու այն երկիրը, որ ընտրեց Խովտը, որտեղ կարծվում էր, որ Աստծո ձեռքը չի կարճացել, այսօրվա Եվրոպաները եւ այլն, որ գնանք, որ Աստված կարողանա մեզ օրհնի, Գնացեք ուսումնասիրեք, որտեղ որ Աբրահամը ընտրեց, հետո արդեն կռիվ էր գնում այդ հողատարածքի համար, որտեղ էր այդ հողատարածքը ընդամենը խոզերի տեղ էր, կաղնիների տեղ էր, իսկ Խովտի ընտրած տեղը, որ ամենալավ տեղերն էին այն ժամանակվա Սոդոմը եւ Գոմորը, հիմա գնացեք տեսեք, ծծումբի հանքեր են, մեռյալ ծովն է այնտեղ, մեռյալ, մահվան երկիր, Հերիք է, որ հանդիպենք Հիսուսին, լավ ամեն չէր, Սիրելի եղբայրներ ու քույրեր, Աստծո հոգով ներշնչված հիմա ուզում եմ հռչակումներ անեմ, ես հավատում եմ այդ հռչակումների ժամանակ քեզ կգտնես դու, ու քո կյանքը կփոխվի, Մենք այսօր հանդիպում ենք, հենց հիմա հանդիպում է Հիսուսի հետ, ամեն, երբ որ հանդիպում ես Հիսուսին, ու անհույս ես, հույսով կլծվես, անհույսը հույսով կլծվի, երբ որ հանդիպում է Հիսուսին, աննպատակ անձը կլծվի երազանքներով, և նրա երազանքները կդառնան անհերքելի իրականություն, կյանքից հոգնած և զզվածը, ձանձրացածը, կյանք և ավելին կունենա, պարապ ու դատար կյանքը, հորդարատ կյանք կդառնա, ունայինը իմաստալից կդառնա, զզվելի զոհը անուշահոտ պատարակ կդառնա, երբ որ հանդիպում ես Հիսուսին, զգացումը հավատք կդառնա, պատն ու արգելքը դուր կդառնա, խոչընդոտն ու արգելքը միջոցներ, դժվարությունը, հնարավորություն, շանս կդառնա, լսում ես, դժվարությունը, շանս, հնարավորություն կդառնա, երբ որ հանդիպում ես Հիսուսին, պարտությունը հաղթանակ կդառնա, պարտվողը հաղթող, անապատը ծաղկած այգի կդառնա, անպտուղը պտղաբեր կդառնա, անտաղանդը տաղանդավոր կդառնա, երբ որ հանդիպում է Հիսուսին, չնայած անտաղանդ չկա, ինքը կբացահայտի այդ լույսի մեջ, իր մեջ եղած տաղանդները, որտև մեր տաղանդաստեղծ Աստված տաղանդները դրել է, շարել է մարդկանց մեջ, պետք է բացահայտել ուղղակի, անհաջողակը հաջողակ կդառնա,
Անհամբերը երկայնամիտ կդառնա, ծերը մանուկ կդառնա, մանուկը հասուն ժառանգորդ կդառնա, կորածը կփրկվի, հիվանդը կբժշկվի, կոտրվածը կվերականգնվի, սովածը կկշտանա, աղքատը կհարստանա, տխուրը կուրախանա, դժբախտը կերջանկանա, երբ որ հանդիպի Հիսուսին, կույրը կտեսնի, կապյալը ազատ կարձակվի, կաղը կցածկրտի, մեռածը հարություն կառնի, երբ որ հանդիպի Հիսուս Քրիստոսին, հալելույա։ Հպարտը կխոնարհվի, մեղավորը կսրբվի, անուսը կկրթվի, անհավատը հավատքով կլցվի, միայնակը ընկեր կգտնի, մերժվածը կընդունվի, չներվածը կներվի, անարգվածը կպատվվի, ընկածը կկանգնի, ծուռը կշտկվի, ավերակը կշինվի, դիվահարը կազատագրվի ու Սուրբ Հոգով կլցվի, երբ որ հանդիպի Հիսուս Քրիստոսին, հիմարը կիմաստանա, չակերտավոր իմաստուններն էլ կհիմարանան, երբ որ հանդիպեն Հիսուսին, հանգածը կվարվրի, կհուրերա, ապուշը կխոհեմանա, ատվածը կսիրվի, կեղտոտը կմաքրվի, բորոտը կսրբվի, ինքնասպանը կյանք կստանա, մեռածը կկենդանացնվի, ոսկորը միս կհագնի, խորտուբոր ճանապարհները կհարթվեն, փոթորիկները կհանդարտվեն, հինը նոր կդառնա, փոսը բլուր կդառնա, իսկ գոռոզացող բլուրներն էլ փոսեր կդառնան, երբ որ հանդիպես Հիսուս Քրիստոսին, թանկը, ուշադիր լսեք, ձրի կդառնա, թանկը ձրի կդառնա, երբ որ հանդիպում ես Հիսուսին, իսկ այդ ձրին էլ թանկ պետք է դառնա, երբ որ հանդիպում ես Հիսուսին, անասանելին մատչելի ու հարազատ կդառնա, անգինը անվճար կդառնա, ավազը ժայր կդառնա, խավարը լույս կդառնա, սառը տակ կդառնա, սառույցը հուր, մոխիրը կրակ ու բոց, ծառան որդի կդառնա, օտարն ընկեր կդառնա, ծերը երիտասարդ, հետինները առաջինները հետին, բան չիմացողը բանիմաց կդառնա, եթե հանդիպի Հիսուսին, տգետը գիտուն, աշակերտները տգետ էին, ասում են չգիտեին, կրթված չէին, բայց միայն գիտեին, որ Հիսուսն ազովրեց ու հետ էին, հերիք է, որ Հիսուսն ազովրեց ու հետ ես, արդեն ամեն ինչ հրաշալի է, հալելույա։ Փառքեստեր, որբը հարազատ որդի կդառնա, խաբեբան ազնիվ կդառնա, վիրավորը ներող ու բժշկող, փոքրոքին մեծահոգի, ապերախտը շնորհակալու երախտագետ կդառնա, դժգոհողը գոհացող, բարկացկոտը խաղարարար, տրտնջացողը գոհունակ կդառնա, երբ որ հանդիպի Հիսուսին, անիծողը օրհնող, անիծվածը օրհնված, բամբասող չարախոսը օրհնաբանող կդառնա, երբ որ հանդիպի Հիսուսին, վատատեսը լավատես, ժլատը առատաձեռն, ագահը հյուրասեր, փիլիսոփան կդառնա լուր քարոզիչ, երբ որ հանդիպի Հիսուս Քրիստոսին, դժվարը դյուրին կդառնա, անհասկանալին ըմբռնելի կդառնա, վախկոտը համարձակ կդառնա, կատուն առյուծ կդառնա, աքլորը արծիվ կդառնա, տատանվողը հաստատակամ կդառնա, դավաճանը հավատարիմ կդառնա, երբ որ հանդիպի Հիսուս Քրիստոսին, ծույլը աշխատասեր կդառնա, կախարդը մարգարե կդառնա, երբ որ հանդիպի Հիսուսին, ուրացողը դավանող, վախկոտը հերոս, դաժանը գթառատ, գողն ու կողոպտողը բարերար եւ բարեգործ կդառնան, Զաքեոսը օրինակ, աղքատ խնամող կդառնա, երբ որ հանդիպի Հիսուս Քրիստոսին, եւ բոլոր ովքեր որ խնդիր ունեն ֆինանսականի հետ թող ասեն ամեն, ձեզ Հիսուս Քրիստոսի հետ հանդիպում է պետք եւ դուք կդառնաք աղքատներին խնամողներ Հիսուսի զորավոր անունով, մարդասպանը կյանք տվող կդառնա, ծառան Տեր, թագավորի որդի կդառնա, բարեկամ ու ընկեր տերերն էլ ծառաներ կդառնան, երբ որ հանդիպեն Հիսուս Քրիստոսին, մեր երկրի տեր կոչվածները, փոքրատարով տերերն էլ, այս երկրի ծառաներ ու պաշտոնյաներ կդառնան Հիսուսի անունով, ամեն, հալելույա, թող լինի այդպես, հովիվը թագավոր կդառնա, ստրուկը ազատ կդառնա եւ ազատամիտ կդառնա, ատվածը սիրված կդառնա, ատողը սիրող, ավազակը երկնքի ժառանգոր, շնացողը ավետարանիչ, ծախված ու բանտարկյալ գերին երկրի ղեկավար կդառնա, երբ որ հանդիպում է Տիրոջը, անառակը սիրված որդի կդառնա, հալածողը նվիրված, ինքնամոռաց եւ անձնուրաց առաքյալ կդառնա, երբ որ հանդիպում է Տիրոջը, թերահավատը հավատացյալ, հավատացյալը քրիստոնյա, քրիստոնյան Աստծո մարդ կդառնա, երբ որ հանդիպում է Տիրոջը, իսկ Աստծո մարդը կդառնա հավատքի հերոս, հալելույա, փառք Տիրոջը, գործ կառաքելոցը շարունակող կդառնա, երբ որ հանդիպում է Տիրոջը, տերերի Տիրոջը, արքաների արքային, Հիսուս Քրիստոսին, ամեն, եկեք ոտքի կանգնենք, փառք Տեր, հենց հիմա,
Սիրելի եղբայրներ ու քույրեր, մենք աղոթք ենք բարձրացնելու, սկսելու ենք երկրպագելով։ Մենք վերցնելու ենք երգեր, միասին երգելու ենք, այդ երգերով մենք աղոթելու ենք Տիրոջը։ Ես ասում եմ, որ այն մարդիկ, ովքեր որ չեն ճանաչում Տիրոջը, թող այսօր ճանաչողություն ձեռք բերեն, ովքեր որ ճանաչում են, ել ավելի խորը ճանաչեն Տեր Հիսուս Քրիստոսին։ Ու երգը հենց դրա մասին, որ ուզում եմ ճանաչեմ քեզ, Տեր։ Հալելույա։ Հայացք ուղիր առ Աստված։ Քեզ եմ ուզում ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես քոն եմ հավեր, քեզ եմ ուզում ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես քոն եմ հավեր, եղիր մեծարված դու իմ մեջ, փառքը քո Տեր երկրի վրա տեսնեմ ամբողջ, եղիր մեծարված դու իմ մեջ, քեզ փառք եմ տալիս, փառք եմ տալիս, քեզ փառք եմ տալիս, Տեր իմ քեզ փառք եմ տալիս, հավիտյան։ Հիսուս, քեզ ենք ուզում ճանաչենք խորապես Տեր, Հիսուս, ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես քոն եմ հավեր, քեզ եմ ուզում ես ճանաչել իմ Տեր, քեզ հետ եմ ուզում ողջ կյանքս ապրել իմ Տեր, ես քոն եմ հավեր, եղիր մեծարված դու իմ մեջ, փառքը քո Տեր երկրի վրա տեսնեմ ամբողջ, եղիր մեծարված դու իմ մեջ, քեզ փառք եմ տալիս, քեզ փառք եմ տալիս, քեզ փառք եմ տալիս, Տեր իմ քեզ փառք եմ տալիս, Տեր իմ, հալելույա, փառք ես Տեր, ամենակարող Աստված Հիսուս, հենց հիմա աղոթում եմ, որ ամեն արգելք, ամեն խոչընդոտ եղբայրներիս ու քույրերիս կյանքից քանդվի ու նրանք իրապես տեսնեն այսօր քո երեսը, փառքով լցված գնան այստեղից Տեր, պատմելու բան ունենան,
Պատմելու բան ունենա, ինչպես քո խոսքն ասում է գնա եւ ասա Տեր քեզ ինչ արեց։ Ոնց բժշկեց, ոնց այցելեց, ոնց ազատեց։ Եվ ես խնդրում եմ նաեւ այն ծառայողների համար, այն մարդկանց, ովքեր որ ճանաչում են Տիրոջը, եւս մի երգ մենք կվերցնենք։ Որպես այդ երգով նույնպես աղոթք բարձրացնենք, որ լցվենք նորից սիրով, Տիրոջ առատ այդ ջրերով, որ գալիս է երկնքից, անխնա, Տերը տալիս է իր ջրերը, Սուրբ Հոգու ջրերը, նա ասում է քո փորից կենթանի ջրեր կբխեն։ Ուղղակի եղիր Տիրոջ ներկայության մեջ, աղաղակիր, օրհնիր Տիրոջը քո բառերով, քո սաղմոսներն ասա։ Խոսա լեզուներով, խոսա հրեշտակների լեզուներով, խոսա Տիրոջ հետ, լցվիր Տիրոջով։ Փառքես Տեր, փառքես Աստված։ Տեր մենք եկել ենք քո հետ հանդիպելու, ոչ մեկ թող չշտապի։ Թող այսօր Տիրոջ հետ հանդիպի։ Դու եթե հանդիպել ես չես կարող շտապել։ Քո գործերը ավելի կարևոր չեն, քան քո հանդիպումը։ Այս երկներ կվերցնենք միասին, կաղաղակենք Տիրոջը, թող որ լույս գա քո կյանքի մեջ։ Խաչի մոտ հանդիպում ունենաս Տիրոջ հետ։ Բոլոր աշակերտները գնացել էին, բայց Հովհաննեսը մնացել էր ու հանդիպեց Տիրոջը խաչի վրա։ Երբ սերս պաղել էր ու բերս ծաներ էր, ես կապված էի մեղքի խավարով, մեղքերով ես եկա, խաչյալի ոտքն ընկա, և այնտեղ ինձ վրա լույս ծագեց։ Խաչի մոտ, ծագեց լույս առավոտ, ես գտա մեղքերիս թողություն, ու քո քաղցր նայված, կյանք է ինձ պարգևած, քեզանով եմ միայն ես փրկված։ Փառքես Տեր, քո հայացքը մեզ փոխում է Տեր։ Չոքով կույր էի, ինձ անմեղ կարծեցի, և չէի վախենում ես մահից, և այդ շամ ես ընկա խաչյալի ոտքի տակ, և այնտեղ փրկվեցի խավարից, խաչի մոտ ծագեց լույս առավոտ, ես գտա մեղքերիս թողություն, ու քո քաղցր նայված, կյանք է ինձ պարգևած, քեզանով եմ միայն ես փրկված։ Փառքես Հիսուս, դու հենց հիմա հանդիպում ես քո զավակների հետ Տեր, որ խավարը անցնում է լույս է գալիս իրենց կյանքերի մեջ Տեր։ Հալելույա։ Փառքես Տեր քո ժպիտի համար, երբ խավարը անցավ, լույս արևը ծագեց, ես հիմա տեսնում եմ իմ փրկչին, քեզ եմ նայում Հիսուս, դու
տվիր կյանքև լույս քեզանով կյանքը տավ իմ օգին խաչի մոտ ծագեց լույս առավոտ ես գտա մեղքերիս թողություն ու քո քաղցր նայված կյանք է ինձ պարգևած քեզանով եմ միայն ես բերված խաչի մոտ ծագեց լույս առավոտ ես գտա մեղքերիս թողություն ու քո քաղցր նայված կյանք է ինձ պարգևած քեզանով եմ միայն ես բերված Օ Հիսուս դու այստեղ ես Տեր դու այստեղ ես գրկախ առնվելու քո զավակների հետ Հալելույա Կենտրոնացիր Տիրոջ վրա Տերը ասելիք ունի քո կյանքի մեջ Տերը այսօր ճեղքելու է այսօր շայրեր են փշրվելու Հիսուս շայրի առջև ավելավ է դու ընկնես անկյունակարի վրա թող քո կյանքը կոտրվի Հիսուս Քրիստոս շայրի վրա այդ ժամանակ Տեր այդ մասնիկներից քո կյանքը կդարձնի հզոր ամրոց Սուրբ Հոգու ամրոց դու երջանիկ կլնես խոնարհվիր Տիրոջ աչքի առջև Հալելույա Հալելույա Կեպելեմե շաբադետե լեխեմասա Իմոֆլե պրեդե պեշկեմ պասետ Տեր դու այստեղ ես Տեր դու այստեղ ես Տեր դու հենց հիմա կխոսես Տեր դու հենց հիմա քո ծառայի բերանով կխոսես մարդկանց կյանքերի մեջ Տեր դու հենց հիմա կխոսես Փառք քեզ Աստված աղոթում ենք օրհնում ենք խոսիր Տեր թող մեր մեջ ուղակի վառվի են բոցարատ կրակը Տեր են մորենու մեջ եղած կրակը մեր մեջ ապրում հալելույա Փառք քեզ Տեր հենց հիմա գործիր քո ծառայի միջոցով Տեր իմ Աստված Հիսուս Քրիստոսի անունով քեմերե մեշե մի ֆաթալա քերեմե սոթոկո մեշե հիբոմելե մամալե սեկեմ պերեբրետոտիա քեմպրեսա հարեկետե մոշի պալամատերեդո իմպրես կետա քեմալե խոտիս Ես եմ հիմա թակում եմ քո դուռը Ես եմ քո առջև կանգնած եմ Թող քեզ ժողովեմ Թող քեզ իմ տունը տանեմ Թող քո վերքերը բժշկեմ Թող քեզ իմ սերը հայտնեմ Թող քեզ ես ձևավորեմ Ես եմ որոշել ով ես դու Ես եմ դրել ով ես դու Ես քո մոր որովայնից դեռ որոշել եմ թե ով ես դու Թող որ ես քեզ պատմեմ ով ես դու Թող ես քեզ ասեմ ինչ ծրագիրներ ունեմ քեզ համար Թող քեզ իմ հոգին սովորացնի ու պատրաստի որովհետև ես շուտով գալիս եմ Ես շուտով գալիս եմ Իմ վարձքը իմ հետ է Վճիրներ դնողն էլ ես եմ Ես գալիս եմ որ քեզ տուն տանեմ Պատրաստես Դու պատրաստես ինձ հետ գալու Թող իմ հոգին քեզ պատրաստի
Թող իմ հոգին քեզ պատրաստի։ Mekladi pronto sekenamati. Եթե պատրաստ չեղար բաժինդ անօրենների հետ ալինելու։ Milosima breke Եթե պատրաստ չեղար potokinaladi. տունի տիրոջը տեսնելու, քո բաժինը ատամներ կրճտացնողների հետ Mi ալինելու։ proteskemoli prachladi Ես shoninarcha. քեզ ժամանակ եմ տվել այստեղ։ Այդ ժամանակդ մի վատնի։ Splemo chip prendoli tragadi moshefele crossa. Ես քեզ նաև իմաստություն եմ տալիս այդ ժամանակդ օգտագործելու։ Flicheme stabrongi talarechesh. Տվել եմ օգտագործի։ Տվել եմ շատացրու, թե չէ կգամ ու կպահանջեմ քեզանից։ Ու եթե պակաս գտնվեցիր, ես արդար դատավոր եմ։ Բայց ես նաև սիրող հայր եմ։ Velem rachatish pesen plobre pegit khanas preblocho Իմ impres. սերը չչարաշահես։ Իմ սերը քեզ սրբության համար է։ Իմ սերը քեզ ձևավորելու համար է։ Flaro como semi Իմ սերը քեզ տալու համար է, որ դու էլ տաս։ Blevilo compreva khanes eduro. Ես իմ կյանքը դրել եմ քեզ համար։ Ես իմ արյունն եմ թափել քեզ համար։ Իմ արյունն է քո գինը։ Emes vidolomovre havreshi khosmaladi halakrasa. Թող ես աշխարհի էժան որակավորումները, էժան պատիվները, էժան կարծիքները, Mi vlahatche muvlim poskim paledresokoshe. ես եմ թափել իմ արյունը քեզ համար։ Ինձ էլ հաշիվ ես տալու։ Parkester. Սեղեթե Parkester. լեկոշե թենեմելեղ կոլո այդեշ Միայն Տերն ա թագավոր։ Միայն Տերն ա թագավոր, ուրիշ մեկը չկա արժանի լինելու թագավոր կոչվելու, որին կարողանաս ծառայես դու։ Միայն Տերն ա թագավոր։ Միայն Տերն ա թագավոր ու միայն իրեն պետք է մենք ծառայենք, ուրիշի առջև ծառաներ չենք։ Ես կանչել եմ ձեզ որդիներ լինելու, դուք մտնում եք ծառաներ եք դառնում ու ստրուկներ եք դառնում։ Ես կանչել եմ ձեզ, որ դուք պաշտամունքի մարդիկ լինեք, զոհասեղաններ կառուցեք, իսկ դուք վարձկաններ եք դառնում։ Իսկ դուք գնում եք աշխարհի շահի հետևից, վերադարձեք, ասում է Տերը։ Դեր հնարավորություն կա շտկելու ամեն ինչ, ինչ որ դու հեռացել ես քո ճանապարհներից, քո շավիղներից ծռվել ես։ Տերը ասում է, որ վերադարձիր, ծնկի արի, երկրպագի Տիրոջը, այդպես է միայն հնարավոր շտկել ամեն իրավիճակ, որ Տերը չկա ու չշարժի քո ճրագակալը քո տեղից։ Եթե չհանդիպես ողորմած Տիրոջ այս աշխարհի վրա, կհանդիպես արդար դատավորին երկնքում։ Հիմա է ժամանակը Տեր ասում է ապաշխարիր։ Հիմա է ժամանակը դարձի արի։ Հիմա է ժամանակը մտքերդ փոխես։ Հիմա է ժամանակը այդ մտքերով չտանջվես։ Միտե մտածում ես իմ ձեռքը կարճացել է։ Միտե մտածում ես, որ ես քեզ չեմ կարող օրհնել։ Ու դու ինքդ ես դառնում քո Տերն ու Թագավորը։ Տերն ասում է ես եմ Թագավորը, ես եմ Տերը, իմ հետևից արի եւ ես քեզ ամոթով չեմ թողնի երբեք։ Ասել եմ ինձ հավատացողը ամոթով չի մնա երբեք։ Իմ խոսքը կենթանի է։ Իմ խոսքը զորավոր է։ Վստահիր, ընկիր իմ խոսքի վրա։ Իմ խոսքը քեզ կտանի։ Դու մտածում ես դու ես տանելու։ Իմ խոսքն է քեզ տանելու։ Իմ զորությունն է քեզ ուղեկցելու։ Իմ հոգին է լուսավորելու քո կյանքը։ Իմ հոգին է քեզ լույս կարգել ես աշխարհի վրա։ Իմ հոգին է քեզ կարգել աղ լինելու, համ տալու։ Դու համ ես ուզում ես աշխարհից, բայց դու ես այս աշխարհի համը։ Տերը իր գիրկը բացում։ Փաթաթիր Տիրոջը։ Հանդիպիր նրա հետ։ Սա թող դառնա քո կյանքի իմաստը։ Հանդիպում Տիրոջ հետ։ Փառք քեզ ամենակարող Աստված։ Հեբլա կարալամացի լոմոշելապատ։ Մելոքրով է սոլոպրոգոդումոցի։
Շնորհակալ ենք Տեր, շնորհակալ ենք մեր Աստված, շնորհակալ ենք Տեր, որ դու գործում ես հենց հիմա, որ դու գործում ես հենց հիմա, աղոթում ենք Տեր, աղոթում ենք Տեր, ամեն զավակիդ համար, որ այստեղ է գտնվում, աղոթում ենք Հայաստանի համար Տեր իմ Աստված, աղոթում ենք, որ այս երկիր իրոք դառնա զոհասեղան Տեր իմ Աստված քեզ համար։ Մենք այո ամեն ենք ասում, Տեր, ամեն խոսքերին, որ դու հռչակեցիր Տեր իմ Աստված։ Մենք հավատում ենք քեզ, մենք հավատում ենք քո պարգևներին, մենք հավատում ենք, որ դու գործում ես, մենք հավատում ենք, որ դու նույն ես երեք այսօր եւ հավիտյան գործել ես, գործում ես ու կգործես Տեր։ Բժշկում ես, բժշկում ես եւ կբժշկես։ Ես հավատում եմ Տեր, որ հենց հիմա դու հիմա վիրահատում ես։ Ես հավատում եմ Տեր, որ հենց հիմա քո փառքն ա եկել այստեղ։ Ես հավատում եմ ամեն մարդ, որ տքնաջան ցավերի մեջ էր, հենց հիմա կժպտա քո արքայության մեջ, որովհետև մենք հավատում ենք, որ դու բժիշկների բժիշկ Աստվածն ես, տերերի Տեր արքան ես, ամենն ես, ամենում եւ ամեն բան պիտի խոնարհվի քո անվան առջև, ամեն անուն, որ գոռոզանում է քո առջև, թող խոնարհվի քո անվան առջև, ով Հիսուս Քրիստոս, զորավոր Աստված, Հայր Աստված եւ Սուրբ Հոգի Աստված։ Տեր իմ Աստված, այն վիշտը, որ մարդկանց մեջ կա, թող արցունքով դուրս գա, ազատվեն մարդիկ, հենց հիմա ազատագրման զորությունն է Տերը արձակում ես եկեղեցու վրա, ամեն մի զավակի վրա, որ դու ազատվես քո ներսից դուրս գա այն ամեն ինչ, որ Տիրոջից չի, քո տաճարը Տիրոջ տաճարն է, քո տաճարը Սուրբ Հոգու տաճարն է, եւ միայն ու միայն Տիրոջ կրակը պիտի վառվի, եւ մենք ասում ենք ոչ օտար կրակներին մեր մեջ, Հիսուս Քրիստոսի անունով այս տաճարը միայն ու միայն քո տաճարն է, ով բարձրյալ արքա Տերերի Տեր։ Hallelujah. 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 Փառք քեզ Հիսուս։ Հիսուս։ Պատվում ենք քեզ։ Քոքի շարժվում է այս վայրում։ Պատվում ենք քեզ, պատվում ենք քեզ, քո հոգին գործում է այս վայրում, պատվում ենք քեզ, պատվում ենք քեզ, քո հոգին կյանք պատվում ենք քեզ, պատվում ենք քեզ, ուղի հարթող հրաշքներ գործող, խոստում պահող, լույս ես դու խավարում, իմ Տեր, ահա թե ով ես դու, ուղի հարթող հրաշքներ գործող, խոստում պահող, լույս ես դու խավարում, իմ Տեր, ահա թե ով ես դու։ Տերը գործում է հենց հիմա։ Փառք ես Տեր, քիբար շեբետ ռոմոս ստոգորովոդիա, փերեբրոս սոքոնո։ Գործիր Սուրբ Հոգի Աստված, գործիր Սուրբ Հոգի Աստված, վիրահատիր մեզ, վիրահատիր մեր սրտերը Տեր։ Թող որ մեր սրտերը թլպատվեն Տեր իմ Աստված, թող որ մեր սրտերը դառնան քո տաճարը Տեր, փառք ես Տեր, Տեր, դու ջախջախում ես վարձկանության հոգին, դու ջախջախում ես, փառք ես Տեր, դու փշրում ես Հիսուս Քրիստոսի անունով, քիբարեբոշ սեկեմենթոլաբա, քիթերեմեստաբարախա, հիմրոն թորորոդոսե։ Ձեր անունները այսուհետ կլինի արդարի որդիներ, արդարի որդիներ ասում է Տերը։ Միայն արդարի որդին կարողանա կանգնել արդարի առաջ, այն մեկ Տիրոջ առաջ, Հիսուս Նազովրեցու առաջ։ Նրա կրակոտ աչքերին մեկը միայն կարող է նայել արդարը, նրա արյունով սրբվածը, նրա շնորհքով փրկվածը։ Եթե դու չանարգես ու չարամարես, կկանգնես նրա առաջ։
քեզ Տեր։ Տերը ինձ հիմա քանդում է քո արցունքի պատնեշները, լացելով ազատագրվես, դատարկվես Տիրոջ առջև, Տիրոջ հոգին գործում է հիմա, չխանգարեք։ Շաշվում է այս վայրում, պատվում եմ քեզ, պատվում եմ քեզ, քո հոգին գործում է այս վայրում, պատվում եմ քեզ, պատվում եմ քեզ, քո հոգին կյանքեր են օրոքում, պատվում եմ քեզ, պատվում եմ քեզ։ Կուզեմ բացեք ձեր աչքերը։ Ձեր կյանքի անունը պետք է լինի պատիվ Տիրոջը ու փառք Տիրոջը։ Սատանան ամեն բան անում է, որ մեր կյանքի անունը լինի ամոթ Տիրոջը։ Որ մեր կյանքով ամոթ բերենք, որ ամեն ինչ անենք, որը Տերը տկար համարվի, Տերը ներկա չհամարվի։ Շատերի համար գոյություն չունենա, դրա համար Սաղմոս 2-ն ասում էր, քո անվան փառքի համար օգնիր մեզ, որ չասեն հեթանոսները, ուր են նրանց Աստվածը։ Այսօր երբեմն տեսնում ես հավատքի մարդիկ են ասում, ուր է նրանց Աստվածը, ինչ հեթանոսներ։ Բայց ես փառք եմ տալիս այս պահի համար։ Փառք եմ տալիս այս օրհնության համար, որ ձեր երեսները փոխվում է, ձեր դեմքերը փոխվում է, Տերը այցելում է ձեզ։ Տիրոջ փառքն է ձեր վրա։ Ձեզնից շատերը Տիրոջը ուղղակի այսպես հպում վերապրեցին։ Ես փառք եմ տալիս Տիրոջը։ Եկեք գոհության աղաղակ բարձրացնենք Տիրոջ, ասենք փառք ես Տեր։ Փառք ես, գոհություն ու պատարակ քեզ Տերերի Տեր, արքաների արքա։ Փառք ես Տեր, ամենակարող Աստված։ Ամեն, փառք, պատիվ քեզ Տեր, դու արժանի ես, միայն դու ես արժանի Տեր։ Հալելույա։ Փառք ես Հիսուս, փառք ես ամենակարող։ Ու հիմա սիրելիներ, մենք շատ կարևոր բան ունենք անելու, չգնանք։ Այն մարդիկ, ովքեր որ առաջին անգամ են եկել, ես խնդրում եմ, ձեռք բարձրացեք։ Մենք ձեզ սիրում ենք, մենք ձեզ սպասում ենք։ Ձեռք բարձրացեք, եթե մարդիկ կան առաջին անգամ են եկել Տիրոջ տուն, Աստծու տուն։ Ես ձեզ խնդրում եմ, մենք շատ կարևոր բան ունենք անելու, աղոթք ձեզ հետ միասին, խնդրում եմ, եկեք առջև, առանց ամաչելու, դեմքով դեպի մեզ, խնդրում ենք ձեզ, իսկ մյուսները թող չգնան, Տիրոջ զավակները չգնան, չգիտեք Տերը ինչ կարող է անել։ Եկեք սիրելիներ, եկեք ողջունենք եկեղեցի, ծափարություններով, փառք տուր Աստծուն, որ մարդիկ կան, ովքեր որ նոր հենց հիմա պիտի վերստին ծնվեն։ Հալելույա։ Աստված օրհնի եղբայրս, քույրս, մայրիկ ջան, Տերը օրհնի ձեզ բոլորիդ։ Ավելի բարձր, սա հիասքանչ բան է, հիասքանչ։ 16 տարի առաջ ես եմ ոտք դրել այստեղ։ 16 տարի առաջ ծառայում եմ Տիրոջ ու ոչ մի վարքյան, ոչ մի ակնթարթ չեմ փոշմանել։
Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, եղբայրներ, հայրիկ ջան, Տերը ձեզ օրհնի։ Գիտեք, մենք հիմա աղոթք ենք միասին անելու։ Ես ձեզ մի բան ասեմ։ Քրիստոնյա չեն ծնվում։ Միգուցե տարօրինակ թվա քեզ։ Այսօր շատ քրիստոնյաներ, որ իրենց համարում են քրիստոնյա, ծնվում են, ասում են մենք քրիստոնյա ենք, բայց ապրում են անառակ կյանքով, սատանայական կյանքով, ոմանք նույնիսկ խաչը կախելով իրենց վզին, ինչ ասես անում են, դա է քրիստոնեությունը, դա ծաղրանքա քրիստոնեության հանդեպ։ Դա չի քրիստոնեությունը, քրիստոնեությունը նա է, որ Քրիստոսը խաչյալը, խաչը քո սրտի մեջ է, հավիտյան։ Այդ է քրիստոնեությունը։ Իսկ քրիստոնյա որոշում են դառնան, ասում են ես քրիստոնյա եմ, գնում եմ Տերերի Տիրոջ արքաների արքա Հիսուս Քրիստոսի հետևից։ Մեր ազգը, հայ ազգը 2000 տարի առաջ քրիստոնյաներին ընդունել է, Բարդուղիմեոսին ընդունել է, Թաթևոսին ընդունել է այստեղ, որ այս ազգը արթնությունը ճանաչի Քրիստոսին 301 թվին էլ պետականորեն է դավանել, որ մենք այսօր ուղղակի այսպես խայտարակ անենք քրիստոնեությունը, իհարկե ոչ։ Դուք այսօր կանգնած եք այստեղ, որ ամեն մեկը անեք այն ինչ որ Աստվածաշունչ Մատյանն է ասում։ Աստվածաշնչում գրած է մի բան, որ մենք բոլորս արել ենք այստեղ գտնվող ու դուք էլ պետք է անեք սիրելներ, ու ձեզ կոչ եմ անում սրտանց անեք։ Գիտեք ինչ, ես միշտ ասում եմ, այս մարմինը, որ դուք տեսնում եք, ձեր մարմինը, գիտեք, Պողոս Արաքյալը անվանում է վրան։ Այսօր կա, վաղը չկա։ Մենք հոգիներ ենք, որ ապրում ենք այս մարմնի մեջ։ Վաղ ասելով, փոխաբերական իմաստով մի օր կամ ծերությամբ կամ ինչ որ պատահարով Աստված շանի մենք ստեղից դուրս կգանք։ Ինչ պիտի անենք։ Պիտի կանգնենք Տերերի Տիրոջ արքաների արքայի առջև։ Ուզում ես հավատա, ուզում ես երկմտի, դա լինելու է։ Դա լինելու է, դու կանգնելու ես, պատասխան ես տալու։ Ինչի համար։ Ապրած կյանքի համար։ Բայց ինչ պետք է անես։ Դու պետք է ընդունես իրան Տեր ու Փրկիչ, որ գա ինքը մտնի քո ներսը, քեզ առաջնորդի։ Մի բան ասեմ, հյուրընկալ ենք, մենք հայերս հյուրընկալ ենք, հյուրերին սիրում ենք ընդունել մեր տունը։ Հիսուսին ոչ հյուր, տանտեր չես ընդունի սրտիդ մեջ։ Տանտեր չես ընդունի, գա, մտնի ինքը ապրի, քեզ առաջնորդի, քեզ ստանի, չես ուզի։ Ինչ լավ պատասխան էր, ոնց չեմ ուզի։ Եկեք խոսք կա, որ պետք է աղոթենք, Աստվածաշնչից խոսքեր եմ կրկնելու։ Ասում է, եթե դու սրտովդ հավատաս ու բերանով ասես, որ Հիսուս դու իմ Տերն ես, իմ Փրկիչն ես, Հայր Աստված քեզ մեռելներից հարություն տվեց, կապրես հավիտյան։ Քո անունը կգրվի կյանքի գրքի մեջ, ու երբ որ դու ես վարձով տնից, այս վարձով տունա, վարձ ենք տալիս, որ մնանք մեջը։ Ուտելիք ենք տալիս, վիտամիններ ենք տալիս, որ մի քիչ ավելի երկար մնանք, բա հետո այսինքն ակնթարթ հետո այլևս չի լինի։ Իսկ մենք պետք է ընդունենք Տիրոջ ու դառնանք քրիստոնյա ու մենք դառնանք եկեղեցի։ Այստեղ Աստված պետք է ապրի։ Ու այս տունը ձեր համար տուն է։ Դու կարաք ստեղ գաք, լցվեք, պաշտեք, մինչև որ աչքերը բացեք երկնքում մի օր։ Եկեք հիմա աղոթք անենք, աչքերը փակեք։ Եկեղեցի դու էլ մեր եղբայրների ու քույրերի հետ աղոթք արա, խնդրում եմ։ Ասա ինձ հետ միասին. Հիսուս, Աստծո որդի, ես հավատում եմ քեզ։ Ես բերանովս դավանում եմ քեզ։ Սրտիս մեջ հավատում եմ, որ Հայր Աստված քեզ մեռելներից հարություն տվեց։ Եղիր իմ Տերը ու իմ Փրկիչը։ Առաջնորդիր ինձ։ Լցրու ինձ քո Սուրբ Հոգով։ Իմ անունը գրիր կյանքի գրքի մեջ։ Եվ թող այլևս չջնջվի։ Քո Սուրբ ու թանկագին անունով եմ խնդրում։ Թող հաստատվեմ քո եկեղեցու մեջ։ Քո ժայռի վրա։ Ու հավիտյան անսասան մնամ։ Մինչև որ երես արի երես կտեսնվենք։ Փառք ես իմ Տեր։ Ես քոնն եմ։ Դու իմն ես։ Փառք ես հավիտյան։ Ամեն։ Փառք ես։ Փառք Տիրոջը։ Գիտեք, սրանով նորից են ծնվում, այս աղոթքով նորից են ծնվում։ Դուք հիմա ըստ Աստվածաշնչի, ըստ Հիսուս Քրիստոսի խոսքերի, դուք նորից եք ծնվում։ Ձեր միտքը, դուք ապաշխարում եք, դուք մտափոխվում եք, ձեր կյանքը նույնը չի լինելու, եթե դուք հետևեք։ Գիտեք, ապրում ենք քրիստոնյա կոչվող երկրի մեջ, բայց կան անհեծքներ, կան թուղթուգրեր, կան ինչ դաժան բաներ, կախարդություններ, նույնիսկ անեծքը նա է, որ դու քո բերանով ես անեցում, ասում ես սա կյանքը, սա է, սա նա, ու տերում ես, որ քո բերանից ցանածը հնձում ես։ Տեսնում ես, որ այդպես էլ կա։
տրտնջացող, ներսից վատ բաներ ա դուրս գալիս, այդպես էլ ապրում ես։ Եկեք քանդենք այդ անեծքները, որ այսպես լինի։ Խավարով եկել ես, լուսավոր հետ գնաս։ Ամեն։ Եկեղեցի աղոթենք, փառքեզ իմ Աստված Հիսուս Քրիստոսի անունով։ Հայր, մենք աղոթում ենք մեր եղբայրների ու քույրերի համար այստեղ կանգնած, նրանց կյանքից քանդված անեծքը, նրանց կյանքից ժառանգական անեծքը քանդված, որ բժիշկները ասում են գենետիկական հիվանդություններ քանդված են, այլևս պետք է նրանց մեջ չլինի, Հիսուսի արյունով նրանք բժշկված են հենց հիմա, քո տան մեջ հաստատված են, Տեր, դու նրանց օրհնում ես հենց հիմա, զորացնում ես հենց հիմա, սատանայի գործերը քանդում ես ու հաստատում ես քո ժայռի վրա։ Փառքես ամենակարող Աստված։ Եվ բոլորս ասենք ամեն, ամեն։ Մենք շատ հրաշալի նվեր ունենք ձեզ տալու։ Նվերը ինքը փոքրիկ է տեսքով, բայց ինքը հզոր նվեր է։ Տիրոջ ավետարանն է։ Վերցրեք, մի նայեք որպես գիրք սովորական, կարդացեք։ Այնտեղ գրված խոսքերը պետք է մենք ուտենք, ոչ թե կարդանք։ Դրանք կյանքի հացերն են, որ Հայր մեր աղոթք ասում ենք, տուր մեզ հացը ամենօրյա, դա միայն սովորական ֆիզիկական հացը չի։ Այս խոսքն է, որ ստեղ գրված է, կարդացեք, բարձր կարդացեք, օրհնեք եւ ձեր կյանքը օրհնված կլինի։ Եվ ես ձեզ մի բան էլ ասեմ, այս ընտանիքում, այս տաճարում դուք ունեք տեղեր, աթոռները որտեղ որ նստել եք, դա ձերն է։ Առաջին անգամը թեկուզ, բայց վերջին անգամը թող չլինի։ Ես էլ եմ առաջին անգամ եկել, բայց չեմ կարացել չգամ, որտեղ ինձ քաշել Աստծո սերը, իսկ Աստծո սերը այստեղ թակավորում է։ Ո՞վ է հետս համաձայն։ Բոլորը համաձայն են մեզ հետ։ Զբաղեցրեք ձեր տեղերը։ Աստված օրհնի ձեզ, մենք ամեն շաբաթ օրը ժամը 6-ին, կիրակի օրն ժամը 12-ին հավաքվում ենք։ Աստված օրհնի բոլորիդ։ Սիրելիներ, դուք օրհնված եք։ Փառք Հիսուս Քրիստոսին։ Օրհնված եք։ Ամեն։ Ուզում եմ դավանություն անեմ, հռչակեմ ձեզ վրա այսօրվա ոչ թե վերջին օրհնությունները, այս պատերի մեջ վերջին օրհնությունները։ Դու գնաս ու տարածես։ Ամեն։ Հալելույա։ Տերը օրհնի քեզ։ Աստված պահի քեզ։ Տերը պայծառացնի իր երեսը քեզ վրա եւ ողորմի քեզ։ Տերը բարձրացնի իր երեսը քեզ վրա եւ խաղաղություն տա քեզ։ Ամեն։ Ու ասում եմ ձեզ, Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդակցությունը ձեր ամենի հետ լինի հավիտյանս, հավիտենից հաղորդակցությունը մեզ հետ լինի եւ բոլորս ուժով աղաղակենք ամեն։ Դե եկեք սրտանց փառաբանենք Տիրոջը։